Արևներ բոլորին, այսօր մարտի 7-ն է եւ ես եւ Մոնիկան հիմա գնում ենք Արաբո եւ Ներսիկի Սպիրյանների մենա համերգին Թբիլիսիում։ Այսօրվան մենք շատ ենք սպասում, քանի որ մեր Մոնիկան ազգագրական եւ ժողովրդական երգերի սիրահար է։ Այսպիսի համերգները հայրենասիրական թեմայով, համերգները միշտ էլ սպասելի են եղել, միշտ էլ իր կայուն լսարանն է ունեցել, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ Գյուրքում, եւ ինչպես Վահանն արդեն նշեց, այո, սա իսկապես շատ սպասված համերգ է վիրահայերիս համար։ Հիմա մենք գտնվում ենք Ռուսհավելու պողոտայում, տաքսով ուղևորվում ենք դեպի համերգասրահ, որտեղ մոտ 1 ժամ հետո տեղի կունենա համերգը։ Մենք հիմա գտնվում ենք Արթոլի համերգասրահի հայաշատ բակում։ Ինչպես տեսնում եք, այո, մարդիկ պոզիտիվ են տրամադրված, ասա Մոնիկա ջան, բան է։ Եվ չէ, ինչպես տեսնում եք, հանդիսատեսը ուրեմն ջեմորեն, այո, տրամադրված եւ շտապում է ռոպե առաջ վայելելու այս գեղեցիկ երեկոն։ Եվ պատկերացրեք, եթե դրսում այսպիսի մթնոլորտ է ջեմ, այո, հայրենասիրական, ապա ներսում ինչ ա լինելու։ Հիմա ներսում փորձ է ընթանում, մենք հիմա կփորձենք ներս մտնել, կուլիսներից նկարել պրոցեսը, որպեսզի դուք էլ տեսնեք, եւ իհարկե կփորձենք նրանց հետ մի փոքր զրուցել, որպեսզի մեր վլոգը լինի ավելի հետաքրքիր ձեզ համար։ Դե ինչ, գնացինք ներս։ Ժողովուրդ ջան, պատկերացնում եք, մենք կուլիսներում ենք գտնվում, տեսեք Արաբոնա երգում։ Ժողովուրդ ջան, տեսեք, բոլորիս կողմից շատ սիրված հայր եւ որդի Սպիրյանները։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, լավ տրամադրված։ Այս շատ ուրախ ենք, որ հիմա ձեր համերգին են գտնվում, իսկապես շատ էինք սպասում այսօրվան։ Արդեն ռոպեներ անց մենք վայելենք այս հայրենաշունչ, այո, համերգային ծրագիրը, որը որ մեր Թիֆլիսի հայերից համար իսկապես շատ սպասված էր։ Այնպես որ մնացեք մեզ հետ սիրելիներ եւ միասին երգենք, միասին պարենք եւ այսօրը դարձնենք իսկապես հիշարժան։ Շնորհակալ ենք ձեզ։ Մենք էլ առաջի անգամ ենք Թիֆլիսում համերգային առիթով մասնակից լինում։ Կաշխատենք, որ մեր ունկնդիրներին հաստատում պահենք, ազգային հայրենասիրական երգերը իրենց ականջներին հասցնենք եւ ազգային երգերով, ազգային շնչով բոլորս։ Այո, լավ երեկո, հիշարժան երեկո անցկացնենք միասին։ Եվ ինչպես Հայաստանում, այնպես էլ ուրեմն Սփյուռքում միշտ էլ հայրենասիրական այս համերգները սպասված են լինում։ Դե սիրելիներ, ինչ կարծում եմ, արդեն ռոպեներ անց տեղի կունենա համերգը եւ մենք չխանգարենք, որպեսզի պատրաստվեն, այո, մենք հա հիմա արդեն դուրս կանք այստեղից։ Եվ հա, իդեպ հիշեցնենք, որ այստեղ հերթ է գոյացել, բոլորը ուզում են գալ, նկարվել, այնպես որ չենք խանգարի մենք։ Մենք է նկարվենք, ես հաստով պոստքի տալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե, մենք դեպի հետ ենք։ Շնորհակալություն։ Լավ, դե ինչ, մենք արդեն գնանք, տեսեք ինչ հերթ այստեղ գոյացել, բոլորը եկել են, որ նկարվեն, ու բարև եք երեխեք։ Իսկապես շատ բարի և հաճելի մարդիկ են, մեզ չմերժեցին, այո, որ մտնեինք, նկարեինք, հակառակը ուրախությամբ մեզ դիմավորեցին։ Այո, ինչը շատ իսկապես հաճելի է բոլորիս համար էլ, այդպիսի ջերմ վերաբերմունքը, շատ յուրահատուկ է ձայնը, հատկապես Ներսիկի Սպիրյանի։ Նմանություն կա ձայների մեջ, երկուսի ձայներ շատ հիասքանչ է, հա, այսպես ասենք։ Յուրահատուկ։ Յուրահատուկ, այ։ Yes.
Yeah.
ինչ ավարտվեց ամերկը, իսկապես շատ տպավորված ենք, շատ շախով անցավ։ Մարդիկ այստեղ հավաքվել են, տուն չեն ուզում գնան, որպեսզի նկարվեն, խոսք են տվել, որ դուրս են գալու եւ բոլորի հետ նկարվելու։ Դե վերջապես ահա նրանք դուրս եկան, մեր այսօրվա երկիչները, այստեղ ուրեմն տեսնում եք, արդեն բոլորն ուզում են այսօրվա այս գեղեցիկ երեկոն հավերժացնել, տեսեք դուք էլ։ Մարդիկ իրար են խեղտում, ուզում են նկարվել, դրա համար հնարավոր չի, որ մենք էլ գնանք նկարվենք, չնայած որ արդեն սրույց ենք ունեցել նրանց հետ, կարծում եմ այդ ավելի հետաքրքիր էր։ Տեսնում եք ինչքան հայեր են այստեղ հավաքվել, մի ալարեք, բոլորդ էլ եկեք այսպիսի հայրենասիրական համերգների։ Այո, այսպիսի երեկոներ մեզ իսկապես շատ է պետք, սա նաև ճանաչողական էր, ուսուցողական համերգ, այնպեսի հայրենասիրական, այսպես բուռն զգացողություններ ապրեց հանդիսատեսը։ Եթե բաժանորդագրված չեք MVK մեր Facebook-յան էջին, ապա անպայման բաժանորդագրվեք, միացեք մեզ, հետևեք մեր էջին։ Այո, հավանեք այս տեսանյութը եւ կիսվեք այս տեսանյութով, իսկ այսօր այսքանը։ Ինչնոր հանդիպում։ Հաջողություն բոլորիդ։